կյանքս դե հանկարծ պապային չթողեք ծխի։ Դու գիտես էլի ինչ թանկ է իր առողջությունը մեր համար։ Հա։ Ես էլ իսկ պապային ինչ ստենդ են դրել, ոսկուց։ Հա։ Հա, ցավը տանեմ։ Լսի, կյանքս ուղղակի ազիս ժամանակ չկա էլի, չեմ կարա գամ պապային տեսակցության նախարարությունի տանընդհատ մարդը գնում գալի մոտս զբաղացնեմ էլի։ Ռուբեն, ես չեմ հասկանում, ես քո համար աշխատանքի վայրը թե հեռախոսի բուդկա։ Ազիս, կներես, նախարարն է գալի, ես ամեն տեսնեմ ինչ ասում կզանգեմ, լա։ Դատեր ջան, ընկերուս հետ եմ խոսում։ Ռուբեն, առավոտից ինչ եկել ես այդ հեռախոսը ականջիցը չի իջել մի վայրկյան, արդեն 5 ժամ է անցավ։ Չեմ հասկանում, քո ռոպեները չի պրծնում։ Դատեր ջան, համարս փոխել եմ, հիմա յուկում է։ Հայաստանի լրիվ ցանցերով, Արցախով, Ամերիկայա, Կանադայա խառը ինչքան ուզեմ կարամ խոսեմ։ Հե Միչալոց, եթե կուզենաս Ղարաբաղ խոսես, ասա կտամ կզանգեմ, կխոսաս, էլի։ Շնորհակալ եմ, իմն էլ է յուքում։ Անցար գործի Ռուբեն։ Տաթև, քեզ մի րոպե կարելի է։ Կներեք։ Ասամանը։ Տաթև, կուրսեցիներով քաղաքից դուրս քեֆի են գնում աղվերան ու գումար են հավաքում 10000 դրամ գտած։ Մանե ջան, ձեր քեֆերը մի քիչ շատ չեն լինում։ 2 օր առաջ էիք Դիլիջանում։ Տաթև, հիմա տալիս ես թե չէ։ Գնա Ռուբենին ասա թող կասայից տա։ Ռուբեն, բարև։ Բարև։ Տաթև ասաց, որ կասայից 100000 դրամ գումար տեսնես գտած։ 100000։ Հա, Ռուբեն, 100000։ Կարմիրն արինջում է։ Այո։ Մերսի, Ռուբեն ջան։ Սրանք էս կասան սարքերեն Հայաստանի բյուջեն, մտներով ինչ փող անցնում է, գալիս են դուրս են գերում։ Բարև Դավիթ ջան, ո՞նց ես։ Լավ եմ, Դավիթ, նստու։ Հուսով եմ Մանեին արդեն ասել ես, որ բաժանվում եք։ Դեռ չէ, բայց հիմա պետք է գա այստեղ, որոշենամ վերջնական խոսեմ հետը։ Շատ ավելի լավ։ Բան էլ ապեր։ Չէ, Ռուբեն, ամեն ինչ նորմալ է։ Լուսուս մն, աղջի։ Ինչու՞ արդ կանգեր ուս հետ։ Ռուբեն, սիրելիս, գնա այստեղից։ Լավ, կգնամ, բարի, բարի։ Դե ես բարի մոտ կայնած եմ, որ հանկարծ ինչ-որ պրոբլեմ լինի, կծնգեսնես, լավ։ Ուղղակի ընկերս շատ խնդոտ է, էլի կներես։ Զգացվում։ Ինչի վրա կանգարանք։ Հա, Մանեն երբ կհասնի։ Նսա կհասնի։ Մանե։ Մանը ջան, բարև։ Բարև, Դավիթ ջան։ Շատ շքեղ տեսքում ես, դրսում տեսնեի հաստատ չէի ճանաչի։ Շնորհակալ եմ, նստիր։ Լավ, իսկ հիմա ասա, թե ինչի ես ինձ այստեղ կանչել։ Ուզում էի ասել, որ վերջնանք այն խաղին, որը սկսել ենք։ Խնդրեմ, Դավիթ ջան, ես միշտ պատրաստ եմ քեզ օգնել, բայց ես երևի արդեն գնամ։ Մի րոպե, Մանե, դու ինձ սխալ հասկացար։ Ուզում էի ասել, որ վերջնանք են կեղծ հարաբերություններին և սկսենք ավելի լուրջ հարաբերություններ կառուցել։ Դավիթ, դու ինձ շատ լուրջ առաջարկություն ես անում։ Ես պետք է մտածեմ ու նոր քեզ պատասխան տամ։ Ես համաձայն եմ։ Դես առաջարկում են գնանք ավելի հանգիստեղ, որտեղ մեզ չեն հետևի։ Ես ինչ կատարվեց։ Այ, հիմա հասկանում եմ, Տաթև ջան, Մանեն այդ գումարին ինչի համար եկա վերցրել, որ գնամ մաս սարքի, մեյքափ անի, իրա շորու կոշիկ առնի։
10000 դրամով ռուբլ։ Ի՞նչ 10000 դրամ։ 100000 դրամ փողը վերցրե, Տաթև ջան։ Ի՞նչ 100000 դրամ ռուբլ։ Դու մանեին 100000 դրամ ես տվել։ Տաթև ջան, դու երբից зерքով ասացիր, դու ես էլ տվեցի ցավը տանեմ։ Ռուբլ, հա դու աննորմալ ես։ Ես ես քեզ ինչ եմ անել։ Արսեն ու Լիկան իրար հետ ընկերություն են անում, հա՞։ Դու հասկանում ես, դա իմ համար էլ է վիրավորական, որ ես նոր եմ իմանում դրա մասին։ Ռուբեն, մը պատկերացնում ես իմ համար ինչ վիրավորական է, որ Լիկան իմ ամենամտերիմ ընկերուհին է ու ես իրան վստահել եմ իմ ամենափակ գաղտնիքները։ Չգիտեմ, օրինակ, որ առաջին կուրսում սիրահարվել եմ դասախոսից, որ մի անգամ ծխել եմ, որ մի անգամ ցաքուն նկարել եմ ֆելոյին լողանալուց։ Հետո, հետո։ Ռուբեն, սրա մասին ոչ ոք չի մանա։ Այ Տաթև ջան, հանգիստ եղի, ցավը տանեմ, յա, բուդո ձերժես գրապնած վանկի է, հանգիստ եղի։ Ռոտնազամկե։ Ռոտնազամկե։ Տասեր, դու ինձ պետք է լսես։ Արսեն, ես հիմա ավելի հաճույքով կլսեմ Թաթուլ Ավոյանին, քան քեզ։ Թաթև ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան դու պատկերացնում ես։ Շատ քո կարիքն ունի։ Դեպրեսիայի մեջ է անկել, դու մենակ դնել ոնց էր լացում։ Հիմա իր միակ հակադեպրեսանտը այդ դու ես։ Արսեն, հիմա ի՞նչ է ստացվում, որ Լիկան պիտի ամեն ինչ թողնի ու գնա Մոսկվա։ Հա, սերը, ուսումը, ընկերությունը, աշխատանքը։ Լիկան հիմա ամեն ինչ կորցրել է Թաթև։ Մենք պետք է հիմա իր կողքին լինենք, ոչ թե թողնենք իրան մենակ։ Արս ջան, ես պրոբլեմ չկա, ես Լիկայի մեջքին կանգնած եմ, ցավը տանեմ, ամեն ինչով կարամ օգնեմ, ու բացի փողից, էլի։ Ոնց ասեմ, որ ցավը տանեմ ավելի հասկանալի լինի, ես նույնիսկ կարամ իր համար բանկում երաշխավոր կանգնեմ, Արս ջան, ես պատրաստ եմ, էլի։ Իսկ դու Տաթև։ Արսեն, ինչ ուզում ա լինի, ես Լիկային շատ եմ սիրում, ինքը իմ ամենահարազատ ընկերուհին է, ու ես չեմ կարամ մի վարկյանում մոռանամ մեր իրար հետ ապրած կյանքը, այնպես որ ես իր հետ կխոսեմ, հիմա ով կտանը։ Ֆելոն։ Այսինքն իր կողքը մարդ չկա։ Դե բարի, սենց անենք, դու հիմա գնա տուն, որ մենակ չմնա, ես վերջացնեմ գամ։ Ապրես Տաթև ջան, ես գիտեի, որ դու լավ ընկեր ես։ Ռուբեն, լավ ես։ Ահա Տաթև ջան, ուղղակի սենց ալերգիա ունեմ էլի, մոտս տենց հուսիչ տեսարաններից, չգիտեմ, խի աչքերս լսում ա, կոկորդս ստեղնում է։ Ջուր խմի։ Տաթև ջան, այս Գյումրի գարեջուրը գլխի հովացման ամենալավ համակարգն է, ցավը տանեմ։ Էսի խմի, թող գլուխդ հովանա, սկսի սառը դատել, կգնաս տուն, Լիկայի հետ ռունդեղշ, բրուխշտեն, դա… Բրուդերշաֆտ։ Հա, դրանից էլի, բրուխշտեն, դա բան, խմեք, ու կբարիժեք իրար հետ, հե՞։ Լավ ապրես։ Իմ կոմիս լրի պես, թակ եմ ենք հաշտ։ Բարևս։ Տաթև, մենք համար լավ նորություն ունենք։ Մենակ չասես, որ մորքուր եմ դառնալու։ Միշտ ապի Տաթև ջան, կդառնաս, բայց մի փոքր ուշ։ Մենք ուղղակի որոշել ենք ամուսնանալ։ Ինչ։ Զաքսի վարիչ։ Մանը, դու գոնե հասկանում ես, որ պապան իմանա ձեզ ոնց հա թաղելու, ոտ ու գլուխ։ Տաթև, պապան արդեն գիտի։ Ուրեմն, եթե պապան գիտի, ես խոսում եմ ձեր հոգիների հետ։ Տաթև ջան, հանգիստ եղի, ես արդեն խոսել եմ պապայիդ հետ, ու ինքը դեմ չի մեր միությանը։ Ամեն մոռացել ես, որ ես զղաղը բաղանում ծառայել, ձեր տուն շատ եմ գնացել եկե։ Ճիշտ է Դավիթ ասում, Տաթև, պապան իրան իր տղա այդպես սիրում է։ Մենք շատ շուտով կամուսնանանք։ Տաթև, ինչ է, ուրախ չես։ Չէ, շատ ուրախ եմ, ուղղակի
Ամեն ինչ շատ անսպասելի եղավ։ Շնորհավորում եմ։ Ես համոզված եմ, որ դու ճիշտ ընտրություն ես կատարել, չէ՞։ Ասեմ ավելին, որ ընտրություններն անցել են շատ արդար եւ թափանցիկ։ Ես որպես տեխնացու խոստանում եմ կատարել իմ բոլոր խոստումները։ Ապրես։ Ուդե։ Քեզ ինչ ա եղել։ Ուշադրություն մի դարձրու, ալերգիա ունի։ Ղարաբաղ, խնդրում եմ, ստեղ ամեն ինչին ուշադիր կլինես, որովհետև Տամարան ահավոր ջղայնացած է, ամեն վարքյան մեզ կարա տնից հանի։ Էնպես չանես, որ հանկարծակի աշխատանքից էլ ինձ հանի։ Այդ Տաթև ջան, դու այնքան մաքուր ու արդար ես աշխատել, որ Տամարան չի կարա քեզ պրոստը գործից հանի։ Տնաշենը ուսը Ղարաբաղցի չեն, զարմանում եմ, որ մարդ այդքան արդար կարա լինի։ Դե, արի չմոռանանք, որ ես աշխատում եմ էջ միած ինձու հետ։ Այ, դի լուրջ պրոբլեմա։ Տաթև ջան, բայց հանգիստ եղի, ես էս օրերին ընթացքում կաշխատեմ, դից խարդախություն բան չի լինի, ամեն ինչ նորմալ կլինի։ Դա այո, չեսնի էջ միած ինձքի սլով։ Եղավ, դե ես գնացի Ռուբեն ջան։ Հələ մի ոպե Տաթև ջան։ Խնդրում եմ, սա վերցրու, իմ կողմից կտաս Դավիթին ու Մանեին, կշնորհավորես, ասա թող իրանց համար իրանց ճաշակով իրանց տան համար նվեր առնեն, հա։ Է, Ռուբին, չես նեղություն քաշել, խնդրում եմ, էլի հետ վերցրու։ Վերցրա, վերցրա։ Ապրես։ Ոքը գնան, ռաժոկա, պուլտի էլեմենտա, լամպուշկայա, բանա, էլի, տենց տան։ Շատ մեծ նեղություն ես քաշել, Ռուբեն ջան, կարիք չկար։ Հա, ոչինչ, ոչինչ, Տաթև ջան։ Գնացի։ Կինոս սկսվեց։ Ալո։ Լարիսա Իվանովնա։ Это я, Рубик. Ты можете приехать сегодня вечером приехать танцевать? Да, всё нормально, шеф у нормальный, деньги нормальные. Да, танцевать трубной танец, или? А? Ты поймала вор велис, я буду ржать. Տաթև ջան, ես ինչի հետ եք, արծավը տանեմ։ Բանալիները մոռացատան, որ սրճանը փակես։ Հլա այն կողմ գնա։ Ոնց հասկացա, դու մտադրություն չունես էլ փակել սրճարանը, հա։ Տաթև ջան, ցավը տանեմ, ես ուրիշ բանի մտածի, ես ուղղակի ուկրաինական ժողովրդական բարերի երեկո էլի լինելու սրճարանը։ Ռուբեն, խնդրում եմ չմոռանաս, որ սրճանում տեսախցիկներ կան, ու մենք օնլայն կարող ենք հետևել։ Այնպես որ զգուշ եղի մի քիչ։ Լավ, եղավ, Տաթև ջան, հասկացա։ Այդ գիտություն, ես քո տերը մեռնի գիտություն, բա ի՞նչ ունի։ Ալո, հա, Տաթև ջան։ Բա ուր ասակ։ Ռուբեն, հələ ոտքերդ իջած շու սեղանի վրայից։ Այդ քո համար պապուտ վետերոկը չի։ Տաթև ջան, հիմա ամեն քայլես պետքա հետևեք, չեմ հասկանում։ Քայլը։ Իսկ դու իմ գնալուց հետո մի քայլ արել ես գոնե։ Այն չորրորդ սեղանի հաճախորդները ոնց որ գերազանցիկ աշակերտ լինեն։ Մեռան ձեռք բարձրացնելով մի հատ կարող եմ մոտենաս։ Հա, լավ, հեսա կմոտենամ։ Ես մատայս աճուրդով եմ առել։ Նես դժվար կարողացա վերցնել։ Լավ, ձեզ ինչ-որ բան կցանկանում, հա։ Չի հասկացա։ Ռուբ, դու ստեղ ինչ գործ ունես։ Կյանքը սովը տանեմ, ուրիշ բան չմտածես, էլի։ Կարմիր բաբշկետ թողումը, ուրիշ բան չմտածե։ Ուրեմն էս ա քո ասած բանկը, ստեղ ես կառավարիչ աշխատում։ Կյանքս… Բապայի տարև ես իմ սրճարանն ա ցավը տանել։
Ուղղակի աշխատողներին գործից անել եմ, ես եմ հիմա աշխատում բիզնեսմեն տղա եմ, էլի ոչ եմ բակելու սրճարանը, ասի միջև աշխատող... Եթեն էլի, լուրջ, ես էլ մտացեցի կարա... Չէ, ծավտանին իմ մասին դուս բաներ չմտացես, է? Հա, ասեք տենա ոնց ես, ինչ բերեմ պատիվ տամ, մեծ թեյք բերեմ ոտերներիդ առաջ մորթեմ, է? Կանում ես սրճարանում ահագին փոփոխություն կանելու էլի։ Ես Եվրոպայի ֆուտբոլի առաջնության հետ կապված ուզում եմ բերեմ ես մի հատ մեծ էկրան կպցնեմ ստեղ, մարդիկ կգան, կնայեն ֆուտբոլը, Ատմարտինան դդմի կուտ կչրտեն, ես դաժե հաշվել եմ մի խաղակեսի ընթացքում 4 պաշկա ու 5 հատիկ սեմուշկայա չրտել, գիտես? Բա, բայց նայ հա, եթե չես ուզում, կարանք ես ամեն ինչը քանդենք, տեղը Վարսավիրանոց սարկեմ, նվերտամ քեզ, Սավոտան։ Դեն այդ ծավատանը, մի մացիեսի կոննա, ոնց ուզես ոտենց էլ անենք։ Լավ, դե ես էլ գնամ ընկերը ուսեպ նստամ, դու աշխատի։ Կյանքը ծավատան ընտող ժամացուսներն աշխատեն, մենք էլ կվայել ենք այդ ժամանակը, նա ինչ ես անում։ Ես արևաց այգը վերցրի, անդեղ մի քիչ կչրտեք, զբաղվեք մինչև դելֆինի խորոված ելնի, էլի, հա։ Ես կարում ես ընկերոց սրիտով շնայել եմ մի Պապա մոր զանգի կբարև ես։ Իների հետ կարա գակստեի, ուտեիք, խմեիք, կեֆանեիք, եսի իմացի մեր սրճարանն էլի։ Հասկացար չէ, ծավատան եմ, հա։ Մերսի կյանքս։ Հա, բայց պապան լավ է, ինչ էլի։ Ռուբեն, մի րոպե արի բան եմ ասում։ Մի հատ ձեզ կարգի հրավիրեք, ես ի՞նչ ձև եք խոսում սրճարանի տիրոջ հետ։ Ո՞ս է սրճարանի, եսի դու հերիք չի՞ ստեղ ընդեղ ասես, որ ես սրճարանը քոննա։ Դե ի՞նչ չափերը տանցել ես։ Կյանքը ծավը տանեմ, ես քեզ ես ամեն ինչ կբացատրեմ, էլի հասկա։ Ուրեմն այսքան ժամանակ դու ինձ խաբել ես։ Կյանքը պապա ինչ ասես, էլի ես բացի կծում եմ։ Լսի, նա ձայնիդ կտրի, ձեր հարաբերությունները հետո կպարզեք։ Ես երկրից գնում եմ մի որոշ ժամանակով, ու եթե հանկարծ այս սրճարանի գլխից մի հատ շիֆրա պակասել, գլխովդ ես պատասխան տալու, հասկացա՞ր։ Ռուբեն, հասկացանք իրար։ Լավ, հանդարտ, ինչ հանդիպում։ Արա դեռ ճիշտ ասում ենի ռուսը, Միրո յամ ու դրուգոմ ու սապ միո պապատյոշ։ Ճիշտ ասեց։ Ռուբ, ես ինչ ես մի տեսակ։ Քանի տեսակ ունեմ, Արշ ջան, այսօր աշկից փող չաշխատեցի, չարևոր տվող չի լինելու այսօր։ Բայց ահագին էլ հաճախորդ ունես։ Ո՞վ է ինձ չարևոր տալուստը, այն երկու տղեն, որ մի բաժակ ռոյալի սառը բո են պատվիրել նստած կիսովի խմում են, թե այն պարսկայի փաստաբանը։ Ինչի փաստաբանները թեյավճար չեն տալիս։ Փաստաբանները տալիս են, պարսկայերը չեն տալի, Արշ ջան։ Կամ են զույգը, հրեն տղուն նայ, որ ընկերուհու համար ճող սեղան է գցել, մեզքի հաշիվը փակելու փող չունի, դի որտեղից է ինձ չայ բոյ տալու։ Հնց որ փող չունի, բա հաշիվը ոնց է փակելու։ Ոնց որ բոլորը։ Նայ, կայլող ծաղկեփունջա գալիս։ Yeah. Արշ ջան, զաթե հույսը սրանման սիրահարված պինգվիններն են, էլի։ Իտալի։ Լավ, լավ, պեր, դուքո որս արա, ես գնամ հեսա Եվան գալիս, էլի։ Համ էլ չայվոյի մասին մի մտածի, իմացի ես կամ ու կամ։ Գիտեմ, ընգազա դրամը նարդ կարշը։ Եէ, թագաժ առանք, ես դու ես, ասեք այոքն էիս, հավատ տանեմ։ Լավ, Ռուբեն ջան, ծանր չէր։ Ահա, ես ոնց էլ գուշակում եմ ում համարը, հա։ Ես կարող ուզում ես այսօր առաջարկություն անես Տաթևին։ Լավ է գուշակեցի, Ռուբեն։ Շեհ ջան, ինձ դս մի աչքով մի նայ, գիտես ես ինչ գուշակ եմ։ Դաժե այն ժամանակ, որ Նաստրադամուսը գուշակում էր երկրորդ համաշխարհային պատերազմի մասին, ես այսքան երեխա է գիտեի դրա մասին։ Դե որ տենց է գուշակ ջան, այդ կարող է գուշակես Տաթևիկը ինձ կմերժի թե չէ։ Խնդիր չունես, ցավը տանեմ։
Շերիֆ ջան, երկու տարբերակ կա։ Կամ Տաթևիկը ասելու է, հա, կամ էլ մերժելու է։ Երրորդ տարբերակ չկա։ Ռուբեն ջան, սխալ գուշակեցիր։ Չի կարա Տաթևիկը ինձ մերժի։ Իսկ եթե մերժի էլ, ինչ պետքա կանեմ, ինչքան գումար պետքա կծախսեմ, որ ինքը իմը լինի։ Ես գնում եմ իմ սենյակ, որ Տաթևիկը գա, կկանչի սեղան։ Լսրան նայ, որ ուզում է Տաթևիկի սիրտը փողը վառնի։ Կարող ենք դիտես մսի պասաժ լսեք, յարա։ Մի քիչ թոքու ջիգեր չկտրտենք հետը։ Yeah, Շերիֆ ջան, եկար։ Հələ մածած, նայտես վրս փոփոխություն տանում ես ինչ որ։ Չէ։ Հələ լավն է, Շերիֆ։ Ռուբեն չեմ հասկանում ինչի մասին ես խոսում։ Լավ, նա Շերիֆ։ Այսօր եմ ապա։ Էլի խասյատիտ համաձայն ապարիկ ես վերցրել, հա։ Չէ, Շերիֆ ջան, քեշ, նար, կախիկ։ Ինչ ասեմ, շնորհավոր։ Մերսի Շերիֆ ջան, տարոսը քեզ։ Ոս Տաթևիկը ուր է։ Հələ զանգի տես ինչի է ուշանում։ Տաթևը։ Հա, զանգի է։ Հա, զանգի է։ Ալո, Տաթև ջան, երբ կհասնես։ Մի ժամից։ Եղավ, եղավ Տաթև ջան։ Շերիֆ ջան, իմ մոտ երկրորդ զանգը դες ձենով է գալիս, էլի։ Դե գիտես գործի մեջ ժամանակը։ Զանգիդ պատասխան։ Հա չեմ լսում 1-1, այտենց։ Ալո։ Բարև Ռուբեն։ Բարև Անուշիկ ջան։ Ռուբեն, ի՞նչ Անուշիկ, Տաթևն է։ Ահա, գիտեմ, գիտեմ, լավ եմ Անուշիկ ջան, դու ո՞նց ես։ Ռուբեն, կատակի ժամանակ չի Տիգրանը, որ հանկարծ հարցրի, թե ուր եմ, կասես, որ հիվանդեմ ու այսօր կարողը չգամ։ Եղավ, Անուշիկ ջան, դե հոպարին կբարև ես։ Լավ։ Ո՞վ է։ Քերուս աղջիկներ։ Ասեց, հիվանդը այսօր չի կարա գա։ Ով քերուտ աղջիկը։ Չէ, Տաթևը, Տաթևը Շերիֆ ջան, մետ կոֆե կխմես։ Լավ, փորձեմ։ Ինձ մի ջին կլցնես ջան։ Ջին չունենք, տոնիկ կխմես ջան։ Հյուրասիրում ես։ Ես կը հյուրասիրեմ։ Եթե դեմ չես։ Իհարկե դեմ չեմ։ Իսկ ո՞նց ես նախընտրում տոնիկը։ Նկատի ունեմ ստեղ թե ծաղկաձորում։ Իսկ վաղ երեկուն հետ կգանք։ Իհարկե։ Ուշադիր դնես։ Լես Շերիֆ, ինչ ես նայում։ Սա յուպկը կբռնում է։ Մտ պրապուշենի յուպկա չի թողում։ Տաթևը մեղկա սրա ձեռնում է 100%։ Ինքդ էլ ախբերս։ Ոստորին դու ես էլի, հա, օպեր ջան։ Օպեր ճիշտ ասած չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Սավոտան եմ։ Այսօրվանից դու մեր ախբերն ես։ Այսօրվանից քո սաղ պրոբլեմները մեր պրոբլեմներն են։ Այսօրվանից քո սխալը իմ սխալն է, քո ճիշտը իմ ճիշտն է, քո հորքուրը ապեր իմ հորքուրն է։ Արսեն, այսօր մենք պետք է հաստատենք մեր ախբերությունը, մեր ավերժական ախբերությունը, որ մեր խոսքերը մեր կապարանոց չհնչի։ Ճշտի օրթող ախպեր։ Խնդրում եմ էլի դու մյուս անգամ էլ շնապս մի խմ։ Մի պարս ճակատի ջատագով, ինչի՞ ա։ Որովհետև մեր կապարանոց, ջատագով, ամբրնաս բոս, անջրպետ։ Ունեց բարերս օգտագործում, որ նահանջ տարին մեկ ենք լսում, այո։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Ինչ էի ասում։ Ասում էր պիտի հաստատենք մեր ավերժական ախպերությունը։ Ճիշտ է։
Իս դու գիտես ոնց են հաստատում ավերժական աղբերությունը։ Եսեք իման ասը։ Աղբերես, մի հատ էտ բարի վրա ինչքան 40 նանց գրատուսով ոչելից խմիչկա առակիստ է ու մի քիչ էլ արաղացրու։ Արաղ! Գագաս։ Աղբերես քնով գագասը։ Հալա ոչինչ, իրարդ կգնանք։ Ուր հրաշճան։ Քրոջս տուն ինչ-որ պրոբլեմներ ունի։ Հրաշճան, կլնի, ես չգամ էլի։ Աղբերս, հենց նոր պայմանավորվեցինք, չէ՞, որ իմ պրոբլեմները քո պրոբլեմներն ա, հենց որ իմ քրոջ պրոբլեմները քո քրոջ պրոբլեմներն ա։ Գնացի։ Աղբեր ջան, մեր գագաս աղբերը լավ խմած քնած ա, ոտենց մնա միջև էսը հետ գանք, մենք էլ կնայես չմրսի, վրեն ազյալ մազյալ կգցես։ Ոնց կասես հրաշ ճան։ Գագաս աղբերը խմած քնած չէ, ձե գագաս աղբերը մեռած է։